apais an mijapes im motiits im zerkis bernats vertsilelen tarel. Ima amenatsaner vijagum gtnum em yes yev im entanik. Khndrum em zezanits boloritsat. Yekek mi kich khoymutsun tsabering zhamanak ank tval karmir khachi. Tnorenutsyana vrsa menak irants heginakutsyunna arzhen zerkum. U amboghj պատասխանատվությունը գտնվում է իրանց ուսերի, իրանց խղճի վրա։ Հիմա մենք պայմանավորվածությունը կձեռք բերալ, գնանք ռուս խաղապահ զորակազմի հրամանատարի մոտ, իրան կարծիքն էլ լսինք, որովհետև սենց շարունակվել հնարավոր չի։ Կարող է վաղը այդ նույն անցակետում իմ հոր փոխարեն լինեք նաև յուրաքանչյուրդ։ Բոլորը եկեք մս խոհեմ ցուցաբերինք, քինանք տեսնանք ռուս խաղապահի ղեկավարը ինչ է ասում։ Այս ամեն ինչը ինքնըստինքյան բերում է մեզ ապացուցելու այդում նաև միջազգային կառույցների առաջականգնեցնում, որ դուք որևէ մեկը դիվիճակի չեք եւ ունակ չեք երաշխավորելու Արցախում որևէ մեկի անվտանգությունը, ոչ մեկի։ Եվ դուք ձեր խնդիրը այստեղ մեր ժողովուրդը ոչ անգրագ է տն, ոչ հիմար են։ Ամենևին լավ էլ վիճակը հասկանում են եւ նախատեսում չեն, որ հիմա ձեր հարց ուղղելով դուք հիմա քիննանը կդ մեր քաղաքացուն բերիք։ Բայց մենք ստեղ ուզում ենք արձանագրենք, որ դուք անկարող եք եւ այդ ձեր անկարողության մասին պետք է հայտարարիք։ Դուք պիտի ասիք, մենք այլևս ի վիճակի չենք ժողովուրդ ձեր որևէ մեկի անվտանգություն ապահովելու։ Դուք պետք է բարձրաձայնիկ եվրոպական բոլոր հարթակներին, այդ թվում նաեւ Միշելներին ու մնացածներին, որ այ այսպես եք դուք երաշխավորում, երբ բոլոր աշխարհի բոլոր երկրների կողմից վստահություն պարտադրվող կառույցը, վստահություն ունեցող կառույցը ի վիճակի չի անգամ իր կողմից իր տարբերանշանը կրող մեքենայում մեր քաղաքացուն թողվեց, որպեսզի պատկերացրեք, խոսում են հիմա ձերբակալված է եւ այլն եւ այլն, դու նույնիսկ իրանց բանտում իրան մեր քաղաքացու կյանքը չկարում երաշխավորել։ Վագիկ Խաչատրյանը դիմել էր մեր մոտ, նա ունենում էր բարբերաբար գիտակցության կորուստներ եւ նրա մոտ ախտորոշվել է կրիտիկ աորտալ ստենոզ, որի դեպքում բուժման տակտիկան անհապաղ սրտի բաց վիրատության իրականացումն է, այսինքն աորտալ փականի պրոտեզավորումը, եւ յուրաքանչյուր վարկյան կարող է նրա համար ճակատագրական լինել, եւ այդ բուրոկնության ստացման ուշացումը կարող է բերել անցանկալի հետևանքների։ Նման վիրատությունները Արցախում ընդհանրապես չեն իրականացում, եւ այդ իսկ պատճառով որոշում է կայացվել հիվանդին անհետաձգելի կարգով տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն, որպեսզի կատարվի այդ վիրատությունը։ Սա այն հանցագործությունն է, որի հավանականության մասին անձամբ ես էլ որպես մարդու իրավունքների պաշտպան տարբեր քննարկումների ժամանակ մշտապես այդ մտահոգությունը բարձրաձայնել եմ, փորձելով վաղ կանխարգելման, հա, նման գործողությունների կանխարգելման ուղղությամբ ստանալ որոշակի երաշխիքներ եւ որոշակի գործողություններ։ Անձի դիտավորյալ եւ կամայական առևանգումը հատկապես այն պարագայում, երբ անձը Արցախից տեղափոխվում էր Հայաստանի Հանրապետություն Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ, սա մի չտեսնված երևույթ է, որ երևի աշխարհի որևէ կետում արձանագրված չէ, եւ ես հույս ունեմ, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն այս հանցագործությունը իրապես կտա իրավական գնահատական եւ հրապարակային կտա իրավական գնահատական, եւ նաեւ միջազգային տարբեր կազմակերպությունների ուղիղ ճնշման ներքո կհաջողվի, որպեսզի տվյալ անձին վերադարձնենք Արցախ։ Վերջապես պետք է մեկնաբանություններից եւ հայտարարություններից մի կողմ այն կողմ անցնեն եւ սկսեն գործողություններ ձեռնարկել։ Փաստացի Լաչինի միջանցքը երակում հայտարարության համաձայն ռուսական խաղապահ զորակազմի վերահսկողության տակ է։ Ուր է այդ վերահսկողությունը։ Չկա այդ վերահսկողությունը, եւ Ռուսաստանի Դաշնությունը որպես երաշխավոր, ուրեմն երակում հայտարարության կատարման, որպես կողմ երակողմ հայտարարության, պետք է իրապես վերջապես իր գնահատականը տա։